նոյեմբերին, և կարծում եմ, որ դատարանները, դատավորները շարունակում են հենց այդ մարտակոչի տրամաբանության շրջանակներում իրենց որոշումները կայացնել։ Պարոն Բաբաջանյան, 3 դատավոր հենց այս դահլիճում ընտրվեց ներկայիս գործող իշխանության օրոք։ Հիմա արդարացի է կրկին սլաքներն ուղել ՍԴ-ի կողմ, այսինքն կարծում եք, որ թեև այս իշխանության օրոք էլ մի շարք դատավորներ ընտրվեցին, բայց ես կարծում եմ, եթե համանդրական դատարանը չի պաշտպանում մեր համանդրական արդարադատությունը եւ իր անհեթեթ որոշումներով ըստեյությամբ այդ որոշման ըստեյությամբ ինքն էլ դառնում է համանդրական կարգի տապալողը, ես ընդհանրապես որևէ գնահատական չեմ կարող տալ սրան, բացի նրանից, որ այս դատարանը համարժեք չէ մեր երկրի ներքին ժողովրդավարական սպասումներին, որտեղ առաջիկայում ընտրություններ են եւ չի բացառվում, որ ընտրությունների արդյունքները վիճակվում են դատարանում, համանդրական դատարանում, եւ դրա մասին էր վերջին տարիների իմ ելույթների հիմնական առանցքը, որ առանց պետության զավթման վերաբերյալ իրավաքաղաքական գնահատականի, առանց այդ զավթման գործում համանդրական դատարանի դերակատարության, որտեղ մենք գիտենք, որ 98 թվականից առնվազն համանդրական դատարանը ուղղակի գործում մասնակցություն է ունեցել երկրում պետության զավթման գործին, եւ եթե այդ դատարանին չի տրվում այդ գնահատականը, այսօր եւս պիտի ասենք, որ այս ընտրությունները եւս այս դատական համակարգի պատճառով եւ այս համանդրական դատարանի պատճառով եւս լրջագույն սպառնալիքի տակ է։ Ասեք, 2018-ին մեղադրանք առաջադրվել դատախազության կողմից, ներկայացվել է այդ մեղադրանքը, ըստ ձեզ իրենք չէին հաշվարկել, որ կարող է այդ մեղադրանքը լինել խոցելի եւ ներուժը։ Ես շատ լավ հասկանում եմ, թե ինչու է հենց այդ մեղադրանքը առաջադրվել։ Նրանք ըստ էության սպասում էին, երբ իշխանության վարկանիշը էապես կընկնի, եւ այդ մեղադրանքը առաջադրելով անխուսափելիորեն մենք հասկանում ենք, որ քաղաքական նոր իրողություններ են տեղի ունենալու, եւ դրանք տեղի ունեցան նաեւ պատերազմով պայմանավորված հասկանալիորեն, եւ հաշվարկը շատ փայլում աշխատեց։ Դատական իշխանությունը, երբ քաղաքական այսպես կոնֆլիկտի մեջ է գործող իշխանության հետ, այս գործը մենք հասկանում ենք, թե ինչ նշանակություն է ունեցել առասարակ քաղաքական դաշտի համար, իշխանության համար, հենց այս գործով ամենամեծ ապտակն է հասցվում գործող իշխանությանը եւ հեղափոխության առասարակ։ Պաստորեն Պարոն Բաբաջանյան, դուք ընկալում եք եւ պահանջում եք, որ արդարադատության նախարարը եւ եւս մի քանի պաշտոնյաներ հրաժարական ներկայացնեն այս գործը։ Ես հույս ունեմ, որ այո, տեղի ունեցածը առնվազն պետք է մեծ դաս դառնա գործող իշխանության համար եւ իրավապահ համակարգի որոշ կարկառուն պատասխանատուներ։ Նրանք ովքեր, ես չեմ որոշողը, ես կարծում եմ, որ վարչապետը հայտարարել է, որ մարտի 1-ի գործը բացահայտված է, եւ կարծում եմ, որ դա արդեն բավարար է, որ տեղի ունեցածից հետո, դատարանում 3 տեղի ունեցածից հետո շատ կոնկրետ անձինք պատասխանատվության կանչվեն, առնվազն դրանք արդեն պիտի պաշտոնանկ արվեին։ Խոսքը գլխավոր դատախազի մասին է։ Խոսքը գլխավոր դատախազի մասին է, խոսքը ազգային անվտանգության ծառայության մասին է, որոնք գործուն ներգրավվածություն են ունեցել, ինչու՞ չէ ՀԿՑ-ի մասին է։ Ես կարծում եմ, որ այն մարմինները, որոնք զբաղվել են այս գործով եւ ըստ էության շատ լավ իմացել են այս հեռանկարի մասին, պիտի պատասխանատվության կանչվեն։ Պարոն Բաբաջանյան, մի կողմից ասում եք, որ դատարանները դիրքավորվել են ընդդեմ իշխանության, մյուս կողմից ասում եք, որ իրավապահ կառույցները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Եթե ձեր գնահատմամբ դատական համակարգում է խնդիրը, ով է լիներ այդ պաշտոններում։ Ես անկեղծորեն տեսնում եմ հանցավոր համաձայնություն դատական համակարգի, դատական իշխանության եւ իրավապահ համակարգի միջեւ, այսպես շատ սինխրոն պասերով աշխատեցին համանդրական դատարանը, աշխատեց դատախազությունը եւ դատարանը։ Հետեւաբար ես կարծում եմ, որ սա ընդհանուր առմամբ դիրքավորում է ընդդեմ Հայաստանում ժողովրդի իշխանության, ընդդեմ ժողովրդավարության, ընդդեմ Հայաստանի պետականության, եւ մենք պիտի համալիր գնահատական տանք ստեղծված իրավիճակին, ստեղծված իրողություններին, եւ պատասխանատուները հավասարապես այս դեպքում դատարանն է եւ իրավապահ մարմինները։ Իսկ ցե վարչապետի շապերը ասել են, որ մարդիկ դրանք հայտարարել են։
Դեր ստացում եմ, որ իշխանությունը իր խոսքի եւ գործի հետեւողականության տեսանկյունից բազմաթիվ առիթներ է տվել, որ մենք համոզվենք, որ հետեւողականություն չկա առասարակ այդ իմաստով, բայց դա որևէ կերպ չի արդարացնում առնվազն մարտի 1-ի գործով, որովհետև ըստեյության այնիշ տեղի ունեցել մեր աչքի առջև կան զոհեր 8 քաղաքացու եւ 2 ոստիկանի, եւ մենք որևէ կերպ չենք կարող հանդուրժել, որ ստեղծված իրավիճակում որևէ շրջանակի կողմից այսպես ակնկալվի, որ մենք մոռացության ենք տալու տեղի ունեցածը։ Ես կարծում եմ, որ այս առաջիկա ընտրություններից հետո ձևավորվելիք նոր քաղաքական միջավայրը ամբողջությամբ կփոխի շատ իրողություններ, եւ մենք մարտի 1-ի գործով հաստատապես նոր զարգացումների ականատես կլինենք։